իմ հետ կապված նմանատիպ իրավական գործընթաց չկա եւ չի կարող լինել։ Դուք Փաշինյանի հետ ինչ հարաբերություններ ունեք, պարոն Ավինյան։ Մտերիմ։ Պարոն Ավինյան, ինչու Սարիկ Մինասյանը չհաղթեց Գյումրիում, որովհետև դուք էլ օրինակ հանդիպել էիք իր հետ, ինչ խորհուրդներ էիք տվել, ինչ աջակցություն էիք ցուցաբերել, ինչպես նաև ընտրությունների օրը ձեզ չտեսանք Գյումրիում նրա շտաբում։ Գիտեք, ես կարծում եմ, որ ամենաբարձր տոկոսը հավաքած ուժը եւ թեկնածուն պետք է նախ արձանագրենք, որ Սարիկ Մինասյանն էր, կրկնակից ավել անգամ ձայն հավաքած թեկնածու էր երկրորդ տեղի համեմատած, եւ իրականում պարլամենտական երկրում ընդհանուր այն տենդենսը, որ մենք սկսում ենք տեսնել, կարծում եմ հաճախ ենք սկսելու տեսնել տարբեր ընտրությունների ժամանակ, որովհետեւ շատ բնական է, որ պարլամենտական երկրում մի ուժ միանձնյա 50 եւ ավել տոկոսը չի հավաքում։ Կարծում եմ մենք ընտրել ենք պարլամենտարիզմի ճանապարհը եւ ընդհանուր առմամբ հետագա մեր տասնամյակների ընտրությունների շատ եւ շատ արդյունքներ նմանատիպ են լինելու։ Բայց նա էլ ձեզ պես հայտարարում էր 50+ հավաքելու է, բայց տեսանք չկարողացավ։ Գիտեք, նախընտրական շրջանում շատ տարբեր հայտարարություններ են տեղի ունենում տարբեր բաների, ուժերի կողմից, եւ եթե հիշում եք, մեր Երևան քաղաքի ավագանու ընտրությունների ժամանակ տարբեր վարչական ռեսուրսների չարաշահման արդեն համարյա թե հասել էին ընդդիմադիր գործընկերները ընտրակեղծարարության մասին հայտարարություններին, հետո տեղի ունեցան ընտրությունները, փաստերը տեսանք, որ բացարձակապես իրականությանը չէին համապատասխանում եւ հետեւապես նախընտրական շրջանում արված շատ հայտարարությունների տենց շատ լուրջ չի պետք չի վերաբերվել։ Դուք չեք կարողանում արդեն միանձնյա իշխանություն ձևավորել։ Ի դեպ նույնը կրկնվեց նաև Երևանի պարագայում։ Գիտեք, ես նորից եմ ասում, մենք մեր քաղաքական ուժը 2018 թվականից մի հստակ ճանապարհ է որդեգրել եւ մի ուղի է որդեգրել Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավար, ազատ, անկախ, թափանցիկ ընտրություններով իշխանություն ձևավորող երկիր դարձնելու։ Մենք անկախ նրանից, թե որ ընտրությունում քանի տոկոս ձայն ենք հավաքում, մենք այդ ճանապարհից չենք շեղվում։ Եւ միգուցե մի օր էլ մենք ընտրություններում պարտվենք ընդհանուր առմամբ եւ այո, այդպիսի բաներ եւ ոչ միայն Փարաքարում, 2018-ին էլ ա եղել, 2000 կներեք, 2000 Ալավերդին, Վանաձորը, գիտեք, դե գիտեք, դա էլ ձեր մեկնաբանությունն է, չէ, դե եկեք նայենք տարբեր քաղաքներում, տարբեր համայնքներում տեղի ունեցած ընտրություններ, որոնք որ որոնցում հաղթել են այլ թեկնածուներ, շատ նորմալ պաշտոնավարում են, աշխատում են նաև կառավարության հետ, նախարարության հետ, այսինքն մենք ի սկզբանե 2018 թվականից մենք այդ ճանապարհն ենք ընտրել եւ 2018 թվականից սկսած ունեցել ենք նման դեպքեր, երբ որ մեր ուժը կամ մեր ուժի թեկնածուն տարբեր համայնքներում չի դարձել համայնքի ղեկավար, ընտրություններում մեկ այլ թեկնածու է դարձել եւ ըստ կարծում եմ շատ նորմալ պրակտիկա է։ Շնորհակալ եմ։ Պարոն Ավինյան, ինչու եք